Մեքստեղ ենք այդ բարարողության վաղտը, որ քամինս տես տապալես, ես ծառը ջարդեց տես, քոքից գցեցտեմ, արդիկ տաղել է մի չկավոր բարձի, տավել է տաղել բարը տում։ Արագիլի բունը շուրտվեց, չտետ է մեջ ենք ասատքը։ Երևի վարկյանում մի 40-50 մետր արագությամբ, երբևիցե այդքան ուժգին քամի չէի տեսել։ Գայգյուղի մեծ մասի ջերմատներն առանց ծածկ են մնացել։ Ջերմոցային մշակաբույսերը հայտնվել են բաց երկնքի տակ։ Ամբողջ հույսներս էս էր ամբողջ տարվա։ Սա վերքը քամի նարել վառը ցելաֆոնով սենց պայթացրել, ես էլ չի մեծանա, չի աճի։ Ես արդեն քաղել թափել բանը։ Ջերմատների թաղանդապատման և քամուց շուռ եկած հենասյուների վերականգնման աշխատանքների համար գայացիները միջոցներ չունեն։ Օրինակ 540 քառակուսի մետր ջերմատան պոլիէթիլենային ծածկի համար 105,000 դրամ է պահանջվում։ Նույնքան գումար է հարկավոր նաև հենասյուների համար։ 69-ամյա Հունան Հունանյանը նախորդ տարի մեծ ջերմոց էր կառուցել ու պատրաստում էր բերքահավաքի։ Այսօր ավերված տնտեսությունը վերականգնելու ոչ մի ճար չունի։ Դեկտեմբեր ամսից հոսանք ենք վառել, սրայս ծածիլը աճացրել ենք, մշակել ենք, պարարտանուտ, վար, ամեն ինչ արել ենք, հիմի հասել է բերքին, բերքն էլ, որ ասեմ 100%-ով 100%-ով չի, 10-15 օրից պետք է հավաքենք։ Հավաքենք հիմի էլ սենց եղավ։ Գայում արդեն 4-րդ տարին են տուժում քամուց։ Նախկինում սեփական ուժերի վրա էին հույս է դնում։ Այս անգամ փաստի առաջ են կանգնել եւ միայն պետական աջակցության են սպասում։ Քամին իր արարքը արեց, ինչ որ նկատեցինք, ինչ որ նկարահանում ենք, որից հետո տեղատարա բանձրև սկսվեց։ Այդ պատրվար ջերմատների մեջի բույսերը ելան ցեխակոլոլ։ Կարնե Վարդանյան, Ռուբեն Սարգսյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։